Շնորհակալություն, հարգելի նախագահող, անվտանգության խորհրդի հարգելի քարտուղար, հարգելի պարոն նախարար, հարգելի պատգամավորներ, մեծ արգո դեսպաններ, դիվանագիտական ներկայացուցիչներ, հասարակական քաղաքական կազմակերպությունների հարգելի գործընկերներ, ոստիկանության սիրելի հարգելի կոլեգաներ, մեզ դիտող հարգելի քաղաքացիներ, նախ ուզում եմ ասել, որ խորհրդարանական լսումների կազմակերպման այս նախաձեռնությունը բացարձակ ողջունելի նախաձեռնություն է, և պարոն Քոչյան հատուկ շնորհակալություն հետևողականության ու այս նախաձեռնողականության համար։ Կարծում եմ, մեր երկրում որևէ տեսակ մասշտաբային այս փոփոխությունների հանրային քննարկման որ նման հարթակը ըստ էության մեծապես ներառականություն ու լեգիտիմություն է հաղորդում պրոցեսին։ Համատեքստի առումով, հարգելի գործընկերներ, պարոն Քոչյանը պատմական փոքրիկ ակնարկ արեց, շատ կարծում եմ առանձին զրույցների ժամանակ պարոն Քոչյանը շատ ավելի մանրամասներ կարող է ներկայացնել, ես ուզում եմ երկու փաստի վրա շեշտադրում անել, և ըստ այդ եմ կառուցել իմ խոսքը։ Իրավամբ նշվեց 2002 թվականից Հայաստանի Հանրապետությունում ներքին գործերի նախարարությունը ըստ էության վերակազմակերպվեց կառավարության նառընթեր ոստիկանության, ընդ որում հատկանշական է, որ նախագահի հրամանագիրը, որով այս փոփոխությունը տեղի ունեցավ, նշում էր, որ այս փոփոխությունը կրում է ժամանակավոր բնույթ։ Այս վերակազմակերպման մասով պետք է ասել, որ ըստ էության գործնականում մասնագիտական ծառայությունը մինչև օրս, ոստիկանությունը մինչև օրս պահպանել է նախարարության կառուցվածքը փոքրինչ փոփոխություններով։ Եվրոպական ու հետխորհրդային տարածքերի տարածքի համադրելի ավելի քան 30 երկրների փորձի ուսումնասիրությամբ մենք չենք գտել մի փորձ, որտեղ ոստիկանությունը ենթակա չլինի քաղաքացիական որևէ նախարարության։ Նախարարությունների տեսակներն ու անվանումները կարող են տարբեր լինել, սակայն հիմնականում գերակշռող մոտեցումն է եղել ներքին գործերի նախարարության ոստիկանության ենթակայության մոդելը։ Ինչ խոսք, այս փաստը կարող է հատկանշական լինել, բայց լիովին չհիմնավորել ու որևէ կերպով չհիմնավորել նախարարության ձևավորման անհրաժեշտությունը։ Յուրաքանչյուր երկիր նման կառուցվածքային փոփոխություն կատարելիս պետք է հաշվի առնի կառավարման ձևը, կառավարման ավանդույթներն ու մշակույթը, բայց կարևորապես նաև լուծման անհրաժեշտությունը պայմանավորող բուն կարիքը, և իհարկե ավելի մեծ պատկերը, որում նման նախարարությունը ձևավորվում է։ Ներքին անվտանգության հարցերը որևէ երկրում չեն կարող անջատ դիտարկվել արտաքին անվտանգության մարտահրավերներից, հարկավ մեր երկրում 44-օրյա պատերազմից ու դրան հաջորդած ու դեռևս հիմա շարունակվող անվտանգային յուրահատուկ միջավայրը ուղղակիորեն թելադրելու է սկզբունքներ ներքին գործերի նախարարության ձևավորման համար, և այս առումով, ինչպես նշեցի, Հայաստանը բացառություն չէ, և գործնականում մենք շատ ավելի հարցեր ավելի սուր ենք զգալու կառուցվածքը պլանավորելիս, քան կզգայինք օրինակ 5 տարի առաջ։ Գործնականում քաղաքացիական նախարարության անհրաժեշտության, ստեղծման անհրաժեշտության դրա հանրային օգուտների մասով կանրադառնամ 4 օգուտներին և 1 ռիսկին, խոսքս ավելի կարճ պահելու համար։ Օգուտ համար 1. ՆԳՆ ձևավորումը ոստիկանության գործողությունների նկատմամբ խորհրդարանական ու քաղաքացիական վերահսկողության ապահովման մեխանիզմ ու ոլորտի քաղաքականության հաջողությունների ու ձախողումների քաղաքական պատասխանատուի որոշում։ Իրավակագիրառ գործունեությունը պետության կարևոր իրավունքներից է, բայց նաև պետության պարտականություններից է։ Եվ ինչպես գիտենք, ոստիկանությունը իր գործունեությունը իրականացնելիս, մասնավորապես հանցագործությունների քննության ընթացքում, պետք է զերծ լինի քաղաքական միջամտությունից։ Ոստիկանությունը պետք է գործի պրոֆեսիոնալ, լինի պրոֆեսիոնալ կառույց, պետք է պաշտպանի հանրությանը, և դա անի էթիկայի և բարևարկության սկզբունքներին համապատասխան, արդյունավետ, հարգալից կերպով և օրենքին համապատասխան։ Սա ապահովելու առանցքային միջոցներից մեկը կառավարության կազմում քաղաքական, սակայն միևնույն ժամանակ իր բնույթով քաղաքացիական ներկայացություն ունենալն է։ Նախարարություն, նախարար, որը մի կողմից պաշտպանում է ոստիկանությանը քաղաքական ճնշումներից և կրում է քաղաքական պատասխանատվություն, իսկ մյուս կողմից վերահսկում և քաղաքական պատասխանատվություն է կրում ոստիկանության աշխատանքի ընդհանուր որակի, դրա թափանցիկության, հաշվետվողականության, ծառայության զարգացման, ազգային անվտանգության թիրախների ու մարտահրավերների համադրման համար ներքին անվտանգության թիրախներին։
Շատ հաճախ հարգելի գործընկերներ, մեզանում նախարարության անհրաժեշտության մասին անձինք ունեն զգացողություններ ու անգամ մասնագիտական շրջանակներ, որ առերևույթ դրա կարիքը հիմա էլ չկա։ Իմ կարծիքով, իմ համեստ կարծիքով դրա պատճառը խորհրդային ներքին գործերի նախարարության մասին մեր պատմական և գործնական հիշողություններն են։ Ինչպես պարոն նախարարը իրավամբ նշեց, խորհրդային համակարգում ներքին գործերի նախարարությունը ոչ թե քաղաքացիական նախարարությունն էր, որը իրականացնում էր քաղաքականություն, այլ և իրականացնում էր վերահսկողություն մասնագիտական կառույցի նկատմամբ, այլ խորհրդային ներքին գործերի նախարարությունը հենց ոստիկանությունն էր։ Սա մի մոդել է, որում պետության կողմից ոստիկանության առաջադրվող պահանջը պատժիչ բնույթներ, վերահսկողության ենթարկել այն ամենը, ինչ նարկելված է։ Այս մոդելը ոստիկանությանը շատ հաճախ, ինչպես միջազգային մեր փորձագետները շատ դիպուկ նկատել էին, դարձնում է վերադաս, իսկ շատ հաճախ էլ նաև օրենքից վեր։ Ժողովրդավարական երկրներում, սակայն ներքին գործերի նախարարությունները հակառակ դերն են կատարում։ Համալրված լինելով հիմնականում քաղաքացիական աշխատակիցներով, այն հանցագործությունների քննությամբ չի զբաղվում, ապահովում է, որ ոստիկանությունը զարգանա որպես մասնագիտական մարմին, այլ ոչ թե, ինչպես միջազգային էքսպերտներն են նշում իրավամբ, ուժային խաղացող։ Ապահովում է, որ ոստիկանությունն ունենա այն, ինչ իրեն անհրաժեշտ է հասարակության անվտանգության կարիքները բավարարելու համար, քանի որ ժողովրդավարական երկրներում ոստիկանությունը պաշտպանում է անձանց իրավունքները հենց օրենքի գործադրման միջոցով։ Ժողովրդավարական երկրներում նախարարությունը քայլեր է ձեռնարկում ոստիկանության աշխատանքը ստանդարտ, միատեսակ և բարձր մակարդակի վրա պահելու համար, լինի դա ներքին ու արտաքին վերահսկողական գործիքների, անհատական բողոքների քննության, թե ոլորտի օրենսդրության միջոցով։ Նախարարությունը շատ կոնկրետ ասաց, ինչպես պարոն Քոչարյանը իրավամբ նշեց, ուղղակիորեն նշանակում է խորհրդարանական վերահսկողության ապահովում, խորհրդարանական վերահսկողության բոլոր գործիքների կիրառման մասով, խորհրդարանական լսումների, կառավարության հետ հարց ու պատասխանի, հարցապնդումների, ինչ ընդհանուր անգամ կառավարության անհատական անդամի հետ կանչի կամ անվստահության հայտնելու հարցերը։ Բայց խորհրդարանական վերահսկողության տրամաբանության մեջ մտնում է նաև ազգային անվտանգության նպատակների ու թիրախների հետ ներդաշնակեցնել ներքին անվտանգության ու հասարակական կարգի ապահովման նպատակները, ապա նաև վերահսկել դրանց իրականացումը, իհարկե դրսևորելով որոշակիորեն ադապտացիոն որակներ։ Քաղաքացիական, օմբուդսմենական վերահսկողությունն առավել հեշտ ու արդյունավետ է ապահովել քաղաքացիական բնույթի մարմնի նախարարության և ոչ թե մասնագիտացված ու ապակաղաքական ծառայության միջոցով, և այս առումով կարծում եմ այս դահլիճում երկար հիմնավորումների կարիք չկա։ Ի վերջո, ոլորտի միասնական քաղաքականության բացը։ Ով է այն մարմինը, որը ենթակա լինելով խորհրդարանական վերահսկողությանը, պետք է համապարփակ կերպով մշակի ոլորտի քաղաքականությունը, ըստ այդմ ներկայացնի քաղաքականությունը սպասարկող բյուջետային հայտը, ապա նաև հաշվետու լինի խորհրդարանի և հանրության առջև։ Ով է այն քաղաքական պատասխանատուն, ով հաշվետու է ոլորտի բարեփոխումների իրականացման համար։ Ի վերջո, մասնագիտական գրականությունը որևէ կերպով հայտնի չեն խիստ հիերարխիա ենթադրող կառույցների կողմից իրենք իրենց վերափոխել բարեփոխելու օրինակներ, և այս առումով մենք էլ կարծում եմ բացառություն չենք։ Եվ ի՞նչ քաղաքականության պատասխանատու առանց քաղաքական բնույթի պաշտոնի։ Քաղաքականության պատասխանատուից զատ քաղաքական իշխանությունը ներկայացնող նախարարը նաև քաղաքական պատասխանատվություն է կրում ոստիկանության ու այլ մասնագիտական ապակաղաքական ծառայությունների թերացումների և խախտումների համար։ Օգուտ համար երկրորդ։ ՆԳՆ ձևավորման օգուտները ոստիկանության ու համակարգի այլ ծառայողների համար։ Երբ խոսում ենք այն մասին, որ ոստիկանությունն ապակաղաքական մասնագիտական կառույց է, որը պետք է օրենքի կիրառման միջոցով ծառայի ու պաշտպանի հանրությանը, իրացնի ապահովի մարդկանց իրավունքները, չպետք է մոռանալ նաև մեդալի հակառակ կողմի մասին։ Ամբողջ աշխարհում ոստիկանությունը հասարակության ամենալայն զանգվածների հետ ամենաինտենսիվ շփվող իրավապահ մարմինն է, և այս առումով առավելապես ավելի հակված է և ավելի խոցելի է սոցիալական մեդիայի քարկոցման տեսակետից, լուսահայտնվում է շատ հաճախ լուսաբանումների թիրախում, ոստիկանությունը սովոր է այդ ծավալի որոշակի քննադատության ենթարկվել, և կարծում եմ, որպես մասնագիտական ծառայություն պիտի ունենա քաղաքական թիրախավորումից պաշտպանվելու մեխանիզմ։ Այդ քաղաքական թիրախավորումից պաշտպանության այս վահանը հենց նախարարությունն է։
Մյուս կողմից ոստիկանությանը բնորոշ, ոչ բնորոշ գործառույթներով ու ավելորդ բյուրոկրատիայով ծանրաբեռնելը մեղմ ասած չի օգնում ծառայության, որակի ու հանրության վստահության բարձրացման հարցում։ Համընդհանուր կանոն է, որ հանրային ծառայությունների բնույթի գործառույթներն իրականացնում են քաղաքացիական նախարարությունները և ոչ թե մասնագիտացված ծառայությունները, հատկապես իրավապահ մարմինները։ Սա ուղղակի կապված է նաև հանրային միջոցների ծախսի արդյունավետության հետ։ Հարգելի գործընկերներ, պատկերացնեք, հանրության միջոցներից մենք անվճար կրթություն ենք ապահովում ոստիկանական գործով, բակալավրի, մագիստրատուրայի մակարդակում 5 տարի, 4 տարի, 6 տարի այս կտրվածքով, և նման պատրաստված կադրին, ոստիկանության ծառայողին, առաջադրում ենք գործառույթ, որ ուղղակի կապ ունի հանրային ծառայությունների մատուցման հետ։ Հայտնի փաստ է նաև, որ պետությունները, հանրային ադմինիստրացիաները լավագույնը չեն հանրային ծառայությունների, որակյալ հանրային ծառայությունների մատուցման առումով, այս առումով ակնհայտ է և ճշմարտություն է, որ նրանք զիջում են մասնավոր սեկտորին։ Այն, որ բյուրոկրատիայի ու ոչ ոստիկանական գործառույթները կթոթափվեն ոստիկանության ուսերից, նաև նշանակում է, որ մի կողմից ոստիկանությունը կկենտրոնանա իր հիմնական գործառույթների կատարման վրա, իսկ մյուս կողմից հնարավորություն կբացվի ոստիկանությանը հատկացվող գումարներն առավել թիրախային բաշխել հենց ծառայության կարիքների ու ծառայողների սոցիալական երաշխիքների բարելավման ուղղությամբ։ Սակայն ծառայության ու հենց ծառայողների համար այս բոլոր օգուտները պետք է մանրամասն կոմունիկացվեն ծառայողներին բոլոր մակարդակներում, որպիսի անցումը հնարավորինս սահուն ու ընկալված լինի։ Անցման ընթացքում պետք է երաշխավորվեն ծառայողների համար խրախուսի չհնարավորություններ, երկարամյա ծառայության կենսաթոշակի արտոնությունների, սոցիալական այլ երաշխիքների ապահովման ու ընդլայնման առումներով։ Կարևորապես, ամենակարևորը, անցումը չպետք է ընկալվի որպես ծառայության համար պատիժ, այլ առավել պատվաբեր ու ապահով քաղաքական ճնշումներից զերծ ծառայության անցնելու հնարավորություն։ Օգուտ համար 3. ՆԳՆ ձևավորումը որպես մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների ապահովման մեխանիզմ։ Էլ ի՞նչ մարդու իրավունքների պաշտպան, որը չի տեսնում մարդու իրավունքների պաշտպանության ապահովման օգուտները ռեֆորմից։ Ոստիկանությունն իր գործառույթների բերումով անդադար գործ ունի մարդկանց իրավունքների և ազատությունների ապահովման ու դրանց սահմանափակման հետ։ Որպես մասնագիտական կառույց, ոստիկանությունը պետք է այս առումով ստանա պատշաճ կրթություն և հրահանգավորում առաջնորդի օրենքներով ու կանոններով, որոնք համապատասխանում են սահմանադրությանն ու մարդու իրավունքների միջազգային ստանդարտներ սահմանող մեր պարտավորություններին ու փաստաթղթերին, ոստիկանությունը պետք է ունենա մասնագիտական շարունակական պիտանի կրթության հնարավորություն և իհարկե օրենքների և կանոնների կիրառման նկատմամբ ունենա պատշաճ վերահսկողություն։ Ընդ որում, վերահսկողության տարբեր մակարդակների զուգահեռ կիրառումն է, որ բնորոշում է հենց ժողովրդավարական ոստիկանությունը, և դրանք տարբեր մակարդակներում դրսևորվում են տարբեր կերպ։ Ներգերատեսչական վերահսկողությունը, սա ծառայության որակի նկատմամբ ըստ էության ներքին գերատեսչական վերահսկողությունն է, որը նախարարությունն իրականացնելու կարողանա իրականացնել կրթական, կադրային, վարչական ու դիսցիպլինար քաղաքականությունների միջոցով։ Խորհրդարանական վերահսկողություն, այս մասին արդեն խոսեցինք, իհարկե դատավարական օրենսգրքերի իմաստով դատախազական և դատական վերահսկողություն, մարդու իրավունքների պաշտպանական, այդ թվում օմբուդսմենական հաստատությունների վերահսկողություն, և ի վերջո ամենակարևորներից քաղաքացիական հասարակության վերահսկողություն, հասարակական խորհուրդների աշխատանքային ու մոնիտորինգային տարբեր խմբերի միջոցով, և իհարկե հանրային մամուլի միջոցով իրականացվող հանրային վերահսկողությունը։ Օգուտ համար 4. ՆԳՆ ձևավորումը որպես ոստիկանական գործունեության արդիականացման և ծառայության արդյունավետության ապահովման պահ կամ մոմենտում։ Ժողովրդավարական երկրներում կառավարումն ընդհանուր առմամբ իրենից ներկայացում է նաև ժողովրդավարական ամբողջ կառավարման ցիկլի արդյունավետություն։ Պետական միջոցների և հանրային կարիքների նկատմամբ ունեցած այս պարտականության պատճառով էլ կառավարության գործառույթները կատարյալ մոդելի դեպքում հատուկ բաշխվում են ավելի լավ համակարգման, ավելի լավ ծախսային քաղաքականության, բարելավված կառավարման, ստանդարտացված ծառայությունների և այլ միջոցներով հանրային օգուտներ ապահովելու համար։ Կոնկրետ ներքին գործերի նախարարության դեպքում դա գործնականում նշանակում է, որ բոլոր ժողովրդավարություններում այս նախարարությունները վերահսկում են ավելին, քան ոստիկանական ծառայություններն են։ Շատ հաճախ արտակարգ իրավիճակներում քաղաքացիական պաշտպանությունը, տարածաշրջանային միգրացիոն, հանրային տեղեկատվական հարցերը և համանման ծառայությունները կենտրոնացված են նախարարության մեջ։
Նկատի ունենալով արտակարգ իրավիճակների նախարարության հիմքով ՆԳՆ ստեղծման որդի գրված մոտեցումը, կարծում եմ, որ ծառայությունների կառավարման արդյունավետության, ռեսուրսների ընդհանուր օգտագործման, աղետներին ու ճգնաժամերին համագործակցված արձագանքման ու այլ օգուտները շատ են եւ անհրաժեշտ կլինի կառուցվածքի ու կանադրության քննարկումներում առաջնորդել բոլոր ծառայություններին լսելու եւ նրանց հորիզոնական համագործակցությունը լավագույնս ապահովելու մոտեցումներով։ Վստահ եմ, Տիկին Սարգսյանը հաջորդիվ ավելի մանրամասն կներկայացնի առաջարկվող մոտեցումները։ Ուզում եմ նաեւ անդրադառնալ միգրացիայի ու անձնագրային ծառայությունների միավորմամբ միգրացիայի ու քաղաքացիության ծառայության ձևավորումը պետք է դիտարկենք որպես անձանց ապաստանի, փախստականի կարգավիճակի ու պաշտպանության ապահովման, անձանց քաղաքացիության իրավունքի իրացման համար առավել լավ երաշխիքների ապահովման քայլ։ Ինչու՞, առաջին հերթին մեկ նախարարությունում միասնական կենտրոնացված քաղաքականության պատասխանատու կունենանք, որը կերաշխավորի սահմանադրության ու միջազգային պարտավորությունների համապատասխանությունը օրենսդրության հետ և կարևորապես գործերակերպելում։ Ծառայությունը կունենա իրապես միգրացիոն շղթայի տրամաբանությունն արտացոլող կառուցվածք, վերապատրաստված մասնագետներ և իհարկե բավարար ռեսուրսներ։ Այս համատեքստում պետք է վերապահվի թե ոստիկանության և թե միգրացիոն ծառայության կողմից իրենց էությամբ մաքուր սոցիալական ապահովման այս գործառույթները փոխանցելու հնարավորությունը։ Այս մասին բավականին նախորդիվ քննարկումներ ունեցել ենք և սրա մարդու իրավունքների պաշտպանական ասպեկտը դրսևորվում է նրանով, որ բացի կառավարման արդյունավետության օգուտներից ավելի կարևոր հանգամանք կա։ Ակնհայտ է, որ անձանց իրավունքակենտրոն սոցիալական բնույթի ծառայություններ կարող են մատուցել սոցիալական աշխատողները, սոցիալական ծառայությունները, քան թե իրավապահ համակարգը, ինչպիսին օրինակ ոստիկանությունն է կամ ինչպիսին քաղաքացիական ծառայություն միգրացիան է։ Ոստիկանության կառուցվածքային վերանայման տրամաբանության մեջ իհարկե պահը պետք է օգտագործվի ժամանակակից մարտահրավերները սպասարկող ճգնաժամային իրավիճակներում բարձր մակարդակի ադապտացիա ապահովող և դինամիկ կառուցվածք ունենալու համար։ Սա նաև պահն է, կարծում եմ, որ լրջորեն վերանայվի ոստիկանության գործառույթների իրականացումը տեղերում, մարզերում, ռեգիոններում ավելի էֆեկտիվ կառուցվածքի միջոցով, օրինակ վերջերս համակարգող խորհրդում քննարկում էր մարզային վարչությունների այս շղթայի կամ այս մակարդակի հարցը, նպատակահարմարության հարցը, կարծում եմ, որ այս ուղղությամբ քննարկումները շատ պետք է արդյունավետորեն շարունակվեն։ Ամենակարևորը, սրա էֆեկտիվությունը նաև մեծ հաշվով ֆունկցիա, պատասխանատու հստակ հրամանատարական շղթակապն ապահովելու մեջ է, ինչը ծառայողների տեսանկյունից կթեթևացնի ծառայության բյուրոկրատիան և երկակի, իսկ երբեմն եռակի դժվար ենթակայությունները։ Եվ ի վերջո, հարգելի գործընկերներ, ռիսկը։ Ռիսկի մասին չենք մոռանում նույնպես։ ՆԳՆ ձևավորման փուլերի ու քայլերի մանրակրկիտ պլանավորումը ու ժամացույցի ճշգրտությամբ իրագործումը, կարծում եմ, պարոն նախարարի հետ ենք քննարկել ամենամեծ մարտահրավերն է լինելու, որովհետև ամենալայնածավալ վերակազմակերպումն է տարբեր բնույթի ծառայություններին անդրադարձող և նրա ազդեցությունը շատ ավելի լայն է, որովհետև մենք օրինակ ոստիկանությունը, փրկարար ծառայությունը, միգրացիոն ծառայությունը, որոնք գործում են 24/7 ռեժիմով, ակնհայտ է, որ նրանք որևէ արձակուրդի ու դադարի հնարավորություն և հնարավորություն չունեն, ու այս առումով պիտի ապահովի անցման ընթացքում նաև պատշաճ ծառայության ապահովման անհրաժեշտությունը։ Թերևս այսքանը, հարգելի նախագահ, շնորհակալություն։